Ես ներկայացնում եմ Գեղաստղ ֆերմերային տնտեսությունը, ֆերմերային տնտեսության կազմակերպչական ուսուցիչը։ Զբաղվում ենք ֆերմերային տնտեսությամբ։ Վերջին, արդեն կարելի ասել 2 տարիների ընթացքում, մեր տնտեսությունը, մասնավորապես Գեղաստղը և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ֆերմերային տնտեսությունները գտնվում են շատ քաոսային և կարելի ասել ծանր իրավիճակ, մասնավորապես գյուղատնտեսության և բնապահպանության նախարարությունների կողմից կատարված աշխատանքների հետևանքով։ Նա ես կուզենայի մի փոքր ներկայացնել բնապահպանական ոլորտներին առկա խնդիրներ։ Իմի հարց կարող առաջանալ ֆերմեր և բնապահպանություն։ Այո, ուրեմն Երեկնաձորի տարածաշրջան, Շատին համայնք, Երեգիսի ուրեմն կիրճում անմիջապես գտնվում է մեր անասնապահական համալիրը։ Այս պահի դրությամբ, երբ մեր ծրագիրը փորձում ենք իրականացնել Երեգիս գետի վրա, գետ հասկացություն բացակ կարող եմ հայտարարել, որ գոյություն չունի։ Ուրեմն մեր ավանդական կուսակցության հայապական դաշնակցությունը հայտարարեց, որ մենք գալիս ենք կոալիցիայի մեջ, նախ ես կուզենայի, որ այս հարցերը ընդհանրապես չքաղաքականացվեր, սակայն առնչում է նաև քաղաքականությունը։ Իրենք հայտարարեցին, որ մենք գալիս ենք կոալիցիայի մեջ, որպեսզի կարողանանք ինչ-որ արմատական փոփոխություններ մտցնել և այս արտաբոր երևույթներին վերջ տալ։ Ուրեմն բնապահպանության ներկայիս նախարար Արծիկ Մինասյանը, որը նախկինում էկոնոմիկայի նախարարն էր, ինքը հայտարարեց, որ կայուն զարգացման հիմնական սկզբունքներից մեկը հանդիսանում է էկոլոգիական պատշաճ վերլուծությունը, այսինքն բնությունից վերցվածը պետք է վերադարձվի բնությանը։ Դրանից հետո ինքը Կարեն Կարապետյանի վարչապետ նշանակվելուց հետո նշանակվեց բնապահպանության նախարար։ Ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ նախ սկզբնականում ինքը հայտարարեց, որ դեմ են բնապահպանություն, բառեն պետք է անվանափոխում տեղի ունենա։ Նախ զարմանալի էր, մաթեմատիկական վերլուծության մեջ գումարերների տեղափոխությունից պարզ է, որ գումարերի տարբերությունը չէր փոխվում, պատասխանը, և այստեղ ինչ ստացվեց։ Հեկերը, որ հայտարարում էր, թե մեզ համար կարևոր չի ովքեր են հեկերի հեղինակները, պետք է վերահսկվեն, բացարձակապես չի վերահսկվեն։ Գետը ցամաքելան, մենք մեր ջրաղացի գոմեշապուծությունը այս պահին դադարեցված է, այսինքն մենք չենք կարողանում իրականացնել այդ արվակների պատճառով։ Զարմանալի է, որ դիմեցինք տարբեր բնապահպաների, որոնք նաև գրանտներ են ստանում և պարտավոր էին, ուրեմն աջակցել, որևիցե պատասխան, որևիցե աջակցություն չի եղել։ Այս պահի դրությամբ գետերը, ուրեմն ամբողջ Երեգիս գետի մասին է խոսքը, որտեղ շուրջ 12 գյուղերով անցնում է, 36 կիլոմետր ամբողջ երկարությամբ, գետը դարձավ արվակ։ Եվ վերջում հեկերի աշխատանքի բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր գետերը, քանի որ մենք գործնեություն ծավալում ենք Երեգիս գետում, ես կարող եմ հստակ Երեգիս գետի մասին խոսել։ Նամակ ուղարկեցինք բնապահպանության նախարարին, ներկայացնելով հեկերը, ներկայացնելով դրանց հեղինակներին և պատրաստ աշխատանքները։ Ստացանք 2-3 ամիս հետո պատասխան, որտեղ հայտարարվեց, որ մեր դիմումի պատասխանը, որ 19 հեկեր, որ մենք գրել էինք, իրականում չի համապատասխանում 7 հեկերը։ Ես ավելին ասեմ, որ արդեն ևս մեկը շահագործվեց և այս պահի դրությամբ կա 21։ Ես ավելին ասեմ, մի քանի օր առաջ մենք ուրեմն գնացել ենք տարածք և հայտնաբերեցինք նաև մի հանցագործություն, բառացի հանցագործություն։ Արփա Սևան գնացող ուրեմն ջուրը գողանում են, ովքեր են հեղինակները, ես չգիտեմ, ով այդ հեկի հեղինակը, ես չգիտեմ, Պաստորեն, հարգելի լրագրողներ, Սևանի ջուրը գողանում են։ Այդ ջուրը, որը Երեգիս գետից պետք է մտներ Արփա Սևան, հակառակն է տեղի ունենում։ Արփա Սևանից մտնում է հեկ, հեկից խողովակներով գնում են մեկը մյուսին, ուրեմն փոխանցվելով աշխատում են այդ հեկերը։ Այսինքն սա էկոլոգիական աղետ է, և պատճառը հանդիսացավ այն, որ այսօր գյուղացին բացարձակապես զրկված է իր փոքրիկ հողակտորները ջրելուց, չորանում է, չեն խոսում ձկների և ընդհանրապես ամեն ինչի մասին։
Ուրեմն երկրորդը, հայոց զորում արկա է մի նաև տագնապալի իրավիճակ, բազմատիվ անգամ տարբեր լրատվամիջոցներով մենք հայտարարեցինք ամուսարի հանգարծունաբերությունը, որը վտանգի տակ է դնում հայոց զորի, ուրեմն ամբողջ տարածաշրջանի գյուղատնտեսական աշխատանքները. Ուրեմն ձյանտային հոսքերը, որոնք այսօր արդեն տարբեր մասնագետներ հայտարարել են, որ դա քիմիական տարավ, վտանգավոր։ Եվ քանի որ ամուրսարը գտնվում է ծովի մակերևույթի շուրջ 3000 մետր բարձրության վրա, ուրեմն ձյունը բնականաբար 1-2-3 մետր բարձրությամբ այնտեղ նստում է, ոչ մի բնապահպան, ոչ մի պետական մարմին չի կարող ուրեմն այդ տարածքում կասեցնել հոսքը, զնհակը, որը թափվում է ընդամենը 100 մետր հեռավորության արփա գետի մեջ։ Սա ավետալի վիճակա, որը կարծում եմ եվս մեկ անգամ հայտարարել եմ և մեկ անգամ եվս հայտարարում եմ, որ մեր բնապահպանության նախարարությունը ուղակի չի գործում և մեր սակիցը այսօրվա հանցագործություններին։ Նորից եմ կրկնում, եթե ցյանկային այդ ճախերը տեղի ունենան, արդեն վերանալու է ռոպեների ընթացքում, վերանալու է ամբողջ Եղեգնաձորի, Վայոց զորի տարածաշրջանի գյուղատնտեսությունը, ես ավելին ասեմ, նաև կենտանական աշխարհը, որոնք այսօր էնդեմիկ կենտանների առկայությունը կա, դա գտնվում է վերացման